Այսօրվա իշխանությունը ռազմաքաղաքական վերնախավը, ինչ դասեր պետք է քաղի։ Գիտեք, շատ ենք խոսել, 3 տարիա խոսում ենք դրա մասին։ Ես կարծում եմ, որ ապրիլյան պատերազմը մեծ դաս էր մեր պետության, հայ ժողովրդի համար, կապ չունի ստեղ ապրող, Հայաստանում ապրող հայերի, թե Հայաստանից դուրս ապրող հայերի համար, որովհետև մեր համազգային խնդիրը բոլորիս խնդիրն է, իսկ Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդիրը համազգային խնդիր է, ամբողջ հայազգի խնդիրն է, այսինքն միայն Հայաստանով, միայն Արցախով չի սահմանափակվում, Սիդնեյում բնակվող, հեռավոր Տորոնտոյում բնակվող հայերին էլ է վերաբերում այս խնդիրը, եւ մեծ դաս է մեզ համար եղել, որ մեր տնային աշխատանքը լավ կատարենք, այսինքն մենք տեսել ենք, լսել ենք լոզունգներ, հայտարություններ, բայց երբ որ պահը եկավ, ժամը եկավ, բազմաթիվ միֆեր քանդվեցին այդ օրը, հիմա ինչ է պետք անել, պետք է ամենօրյա ռեժիմով աշխատել, հզորացնել բանակը, տնտեսությունը, որը բանակի թիկունքն է, եւ միշտ պատրաստ լինել նոր պատերազմի, որը կբերի մեզ խաղաղություն։ Երբ որ մենք պատրաստ ենք պատերազմի, դա հիմնական գրավականն է խաղաղություն ունենալու։ Եթե մենք պատրաստ չենք պատերազմի, խաղաղություն չենք ունենա։ Հիմա պատրաստ ենք։ Ես կարծում եմ, որ այո, ավելի քան պատրաստ ենք, քան առաջ էր։ Եվ որտեղ այդ մեծ դասից ես կարծում եմ մենք դասեր քաղել ենք, եւ նաեւ հույս ունեմ, որ այդ դասերը քաղված ամենօրյա ռեժիմով, յուրաքանչյուրս մեր տեղը, մեր գործն անելով ամրապնդում ենք մեր պետականության հիմքերը, որովհետեւ ինչա պետք անել, այսինքն ով ինչով որ պետքա զբաղվի, ով ինչի մասնագետ է, ով որտեղ ինչ առաքելություն ունի, իր գործը պետքա լավ անի, ոչ թե իմիտացիա անի, ոչ թե ձև անի, որ այդ գործը անում, այլ պետքա այդ գործը լավ անի, որ վերջում մենք ունենանք ամուր երկիր։ Հսա։ Ձեր կարծիքով Նյու Յորքից Դավիթ Տոնոյանի հայտարարությունը նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց, հա, որ հնչեցվեց նաև, բխում էր հենց այս համատեքստից, եւ նաև քիչ առաջ էլ այստեղ վարչապետը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ դա լինելու է մեր քաղաքականություն, այսինքն եթե Դավիթ Տոնոյանը անգամ այլ հայտարարություն աներ, ապա նա նրան կազատեր աշխատանքից։ Հիմա ձեր դիտարկմամբ փոխվել է հռետորաբանությունը։ Հիմա տեսեք, մենք պետք է աշխատենք, որ խաղաղ բանակցությունների կարգավորման, խաղաղ կարգավորման համար բանակցությունները ընթանան, ամեն ինչ պետք է անենք, որ բանակցությունները շարունակվեն, բանակցենք, որովհետև խնդիրը ուժային լուծում չունի, գնանք բանակցությունների ճանապարով, բայց եթե մեզ վրա հարցակվեն, ապա ոչ թե պետք է մենք մտածենք, որ նոր հողեր պետք է կորցնենք, այլ պետք է տրամադրված լինենք, որ եթե նոր պատերազմ եղավ, մենք պետք է նոր տարածքներ ազատագրենք։ Սրա մասին է եղել պաշտպանության նախարարի հայտարարությունը, այսինքն ոչ թե մենք պետք է մտածենք, որ ինչ-որ զիջումներ անենք, որ խաղաղություն ունենանք, այլ հակառակորդ կողմը պետք է մտածի, որ եթե գնա պատերազմի նման արկածախնդրության, ապա ինքը կկործնի նոր տարածքներ։ Որտեղ պատգամավոր էր, հայտարարեց, որ ապրիլյան պատերազմը Ադրբեջանի ԵԱՏՄ մտնելու մասին է, եւ տրամաբանությունը դա է հուշում։ Հիմա ինձ հետաքրքրում է, դուք այդ հարցի պատասխանը այսօր ունեք, ԵԱՏՄ մտնելու մասին էր ի վերջո, թե ԵԱՏՄ մտնելու մասին չէ։ Երբ որ այդ հայտարարությունը արվել է, Նիկոլ Փաշինյանը եղել է Հայազգային կոնգրեսի պատգամավոր, ես այդ կարծիքին չեմ, եւ նման փաստ այսօր մենք չունենք, այսինքն Ադրբեջանը չի դարձել ԵԱՏՄ-ի անդամ եւ դառնալու որևէ նպատակ էլ չունի, Ադրբեջանը ավելի շահեկան վիճակում է, չլինելով անդամ որևէ նման կառույցի, քան այսօր մենք ենք, հետեաբար այդ թեզը չի ապացուցվել։ Պան Մարուկյան, ձեր կարծիքով ինչը թույլ տվեց, որպեսզի հակառակորդը գնա այդպիսի լայնածավալ սադրանքի։ Հազար ու մի պատճառ կա, չեմ կարող կոնկրետ մի պատճառ ասել, հազար ու մի պատճառ կա նման արկածախնդրության գնալու համար, բայց ոչ թե պետքա նայենք, թե հակառակորդին ինչը թույլ տվեց, ինչ մտածեցին, այլ պետքա մենք ուժեղ լինենք, ամեն պահի հակառակորդը կարող է նման քայլերի դիմել, մենք ամեն պահի պետք է պատրաստ լինենք, սրա մասին է մեր ամենօրվա անելիքը։ Տոնոյանի հայտարարությունը Ադրբեջանի ԱԳՆ-ն որակել էր որպես սադրիչ եւ ապակառուցողական նաեւ։ Կարծում եք, որ այս հայտարարությունը կարող է նրանց համար այսպես նաեւ ինչ-որ ձևով պատճառ դառնալ շփման գծում, փորձելու ռազմական գործողություններ սանձազերծել։ Չեմ կարծում, որովհետեւ սադրիչ հայտարարություններ արել է Իլհամ Ալիևը միշտ,
Երևանը գravelու, Երևանում թե խմելու եւ այլնի վերաբերյալ, հետեւաբար մեր պաշտպանական գերատեսչության ղեկավարի հայտարարությունը այն մասին չի, որ մենք կհարցակվենք ձեր վրա, այն մասին է, որ եթե մեր վրա հարցակվեք, մենք կձգտենք նոր տարածքներ ազատագրելուն, ոչ թե կգնանք իդ դրա մասին է խոսքը։ Ապրիլյան պատերազմի ժամանակ հետախուզությունը որոշակի տվյալներ իմացել է եւ հաղորդել է։ Այդ դեպքում ձեր մոտ հարց չի առաջանում։ Առաջանում է այդ հարցը, արդեն հասկացա ինչ եք ասում, ուրեմն պետք է լինի հարուցված քրեական գործ, պետք է լինեն քննության տակ եղած մարդիկ։ Այսինքն եթե նման հայտարարություն է արվում պաշտոնապես, դա պետք է ունենա հետևանք, բայց դա հետևանք չունի, որքանով որ ես հիմա տեսնում եմ։ Պատճառը։ Չգիտեմ, պատճառը այդ հայտարարության անողներին հարցրեք։ Բայց քիշեք նախորդ տարի էր, երբ Կարեն Կարապետյանն էր վարչապետը, ազգային ժողովի անդամներից նա հայտարարում էր, որ ապրիլյան պատերազմի օրերին անգամ մեքենաների մեջ տեխնիկա մեջ, այսպես դիզվառելիք չի եղել, որ բարձրանան հասնեն դիրքերը, եւ այդ դրան այդ հայտարարությունից հետո վարչապետի մակարդակով արված հայտարարությունից հետո էլ որևէ գործողություն իրավապահ հա համակարգի կողմից, որովհետեւ հետո հերքեցին այդ հայտարարությունը հենց պաշտպանության նախարարությունից, դուրս եկա որ վարչապետը մի բան ասում, պաշտպանության նախարարությունը հերքում է, ես հիշում եմ Կարեն Կարապետյանի այդ հայտարարությունը, բայց մենք խոսում ենք այսօրվա մասին, այսօր նման հայտարարություն արվում, հետեւաբար պետք է նաև լինի հետևանք, այսինքն եթե եղել են տվյալներ, որ պետք է մեզ վրա հարցակվեն, համապատասխան մարմինների ղեկավարները խնդիր չեն դրել զինված ուժերի առաջ, որ մեզ վրա հարցակվելու են, պատրաստ եղեք, եւ դա անակնկալ է եղել, ինչպես որ ներկայացվում է, հետեւաբար պետք է այդ մարդիկ պատասխանատվության ենթարկվեն, սրա մասին է խոսքը։ Կարծում եք, որ նոր իշխանությունները մարտի 1-ի գործի բացահայտմամբ, այսպես ասած, տարված աչքաթող են անում նաև ապրիլյանի մեղավորներին։ Ես չեմ կապում մարտի 1-ը ապրիլյանի։ Չէ, նկատում եմ, այսինքն բավարար ուշադրություն չի դարձվում։ Չեմ կարծում, որ դա մարտի 1-ի հետ կապ ունի։ Եթե կա նման փաստ, նախաքննության մարմինը հատուկ քննչական ծառայություն տվյալ պարագայում պետք է զբաղվի դրանով։ Ինչպես է գնահատում Նիկոլ Փաշինյանի նոր օրակարգով բանակցությունները Ալիևի հետ, արդյոք ճիշտ է, որ Վիեննա և Սանկտպետերբուրգի բանակցությունները չեն քննարկվում եւ նոր օրակարգի առաջացում։ Քանի որ տեղեկություն չունենք ինչ են խոսել, նկատի ունեմ նաեւ փակ մասով, որովհետեւ այն ինչ որ հրապարակային ասվել է, մարդասիրական նախաձեռնություններ եւ այլն եւ այլն, մենք նաեւ վարչապետին հրավիրել ենք խմբակցություն, որ գա եւ փակ ռեժիմով մեզ ներկայացնի Արցախի հետ կապված վերջին իրադարձությունները, այսինքն ինչ են խոսել, ինչ ընթացքում է բանակցությունները, եւ նաեւ այդտեղ նաեւ պաշտպանության նախարարի հայտարարության հետ կապված մեզ պարզաբանումներ ներկայացնել։ Ապրիլի 5-ին է տեղ ունենալու հանդիպումը։ Օր չենք պայմանավորվել։ Նախնական համաձայնություն կա, բայց օրը դեռ չենք կանալ։